Ես ռագացիցային կողմ հայտված մարտիկ եւ մարտկային ճակատ ագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս եւ դիտում եք երկրի գլխավոր թոք շոուն։ Այցը Մոսկվա եւ Սերն այդ քաղաքի հանդեպ ճակատագրական եղավ Տիգրան Ղազարյանի համար։ Այստեղ հանդիպեց ապագա կնոջը Ժաննային ու ընտանիք կազմեց։ Ապրեցին Մոսկվայում, բայց բախտը նրանց հայրենիք վերադարձրեց։ Այստեղ է, որ մեկը մյուսին հաջորդեցին փորձություններն ու դժբախտությունները։ Այսօր երբեմնի տանտեր Տիգրան Ղազարյանն իր կնոջ ու երկու տղաների հետ հայտնվեց բաց երկնքի տակ, զրկված տարական կենցաղային պայմաններից, որտեղից սկիզբ առավ դժբախտությունների շարքը եւ ինչ ցավ է սրտի տակ կրում արդեն 48-ամյա Տիգրան Ղազարյանը կիմանակ երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ Թափանցիկ պատերից ներս, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես դիմավորենք մեր առաջին հյուրն այսօր Տիգրան Ղազարյանն է։ Այստեղ նստեք, իհարկե, ինչպես կամենաք։ Բարի երեք, Տիգրան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ձեր կյանքը սկիզբ է առնում մեզ հայտնի մի տարածքում, որտեղ կրկեսն է, բայց բացարձակ կյանքը ուրախության առումով կրկես չի հիշեցնում, գործողությունների առումով երբեմն հիշեցնում է։ Ծննդավայրս է, այդտեղ ծնվել եմ, մեծացել եմ ծնողներիս հետ։ Եվ այսպես ընտանեկան հանգամանքներով քրոջը հայցյալ նահանգներ ճանապարելիս, դուք քույրը եւ եղբայրը հայտնում եք Մոսկվայում։ 80 թվին էր, որ գնում էին իրանք, գնացինք ճանապարելու։ Երկու ամիս մնացինք այնտեղ հյուրանոցում։ Այդ ժամանակ առաջին անգամ որ տեսա Մոսկվան, երեխա տղա էի, դուրս եկավ։ Քանի տարեկան էիք։ 80 թվիներ, 16-17 չկայլա։ Հետո նեղից հետ եկանք, այդ ժամանակ անցավ, աշխատանքի մտա։ Մի տարի աշխատեցի դագաղագործ, հետո օրերից մի օր ոնց որ ասած հիշեցի Մոսկվան։ Տարօրինակ այն է, որ ուղղակի աշխատանքի գնալուց հիշեցիք Մոսկվան, չէ՞։ Ուղղակի ոչ մի պլան չկար, որ պետք է տեղափոխվել։ Չէ, ուղղակի որ կայարանով եմ միշտ գնում գալի գործի։ Որոշեցիք կայարանում կայանել։ Ասացի տոնս առնեմ, գնամ։ Այն տոնս առնում, առան մյուս օրվա վրա էր առավոտ։ Այդ եմ գնացի գործի, գործից եկա տուն, մյուս օր առավոտ արդեն որ հելա պիտի գնայի գործի, արդեն էլ գործի տեղը գնացի նստել։ Կրկին որևէ մեկին ոչ զգուշացրեցի, որոշման մասին ոչ, արդեն տոմս ենք գնել, բա։ Չէ, ոչ մի բան, ոչ մեկի։ Ահա։ Մտածեցի, ասի կգնամ մի քանի օր, ման կգամ, հետ կգամ։ Գնալով սպոյզի մեջ իմ տարիքերի պրակտիկանտներ էին, ուսանողներ, որ Մոսկվայում ազգայի գործարանում սովորում էին, իրանք պրակտիկա էին անցնում։ Իրանց հետ ծանոթացանք, տենց գնացինք, հետո որ ասացի, որ աշխատում եմ, սենց դագաղագործ եմ աշխատում որպես, հիմա էլ ուզում եմ գնամ մանգա մի քիչ, առաջարկեցին, ասին, ուզես դասավորենք մեր մոտ Մասկվիչի գործարանում, ազգայում աշխատես դու էլ։ Ասացի, բանդեղ ոնց պիտի անեմ, որտեղ մնամ, գրանցում ապանա, ասացին, դա որպես լիմիտով, այն ժամանակ է ձևեր կոչվում, հանրակացարանում տեղ են տալիս, աշխատում ենք, երկու տարի ասենք աշխատելուց հետո տալիս էին կոմունալ կվարտիրա էր։ Դրանից հետո նորաբի անցակ աշխատանքի, սկսեցիք աշխատել եւ ահա, ինչպես ասում են, հերթական դուռը բացվելիս հնարավորություն է տրվում բացել եւս մեկ դուռը, որը արդեն ձեր որոշման հարցն է։ Ճաշարաններ մեղավ։ Ճաշարանում հանդիպեցիք ձեր հետո կնոջս հանդիպեցի։ Դե դժվար մի անգամից տեսակ ու ասացիք իմ կինն է, թե հենց այդպես էլ եղավ։ Սկզբից հետո այդպես չէ, ուղղակի ոնց ասած արտակինով դուր եկավ։ Դե հայ ծաղաները ռուս աղջիկների հանդեպ գիտենք, որ միշտ էլ հատուկ վերաբերմունք են ունեցել։ Վարուժան ինչ-որ բաներ հիշեց նույնիսկ։ Մոտեցակ Ժաննային։ Հետո գործից հետո հանդիպեցինք, մի քանի անգամ ձեր ճանապարհեցի, դիմավորեցի առավոտ գործի գալուց գնալուց։ Հետո ձեր դուք ասում եք, որ Տիգին Ժաննան ձեր սկզբանե շատ ավելի հումորով է ընկալել, որովհետև դուք հայ տղա եք եղել, որը զարմանալի այն օրերի համար այդքան էլ լավ չի խոսել ռուսերեն։ Չէ, ռուսերեն այդ ժամանակ այդքան էլ լավ չէի խոսում, ճիշտ է, խոսում էի, բայց այս կարգի չէ։
Հետո ձեր դա ստացվեց, որ մի քիչ շուտ ստացվեց մեր ժամանակը ամուսնության երկար մարտ ամսին ես եկել եմ տեղ, երևի մայիս, հունիս ամիսին գնացել ենք, դիմում ենք տվեց ԶԱԳՍ Արագ-արագ Հա Հետաքրքիր է, ԶԱԳՍավորվեցիք և եկավ ժամանակը, որ պետք է ծառայել հայրենիքին Գնացի բանակ Ահա Երկու տարի բանակ ծառայելուց հետո նորից հետ եկա նույն տեղ աշխատանքի Կինը սպասում էր ձեզ այդքան ժամանակ Հա, բայց ինքը արդեն այդտեղ չէր աշխատում այդ ժամանակ Ահա Եկա նորից իմ աշխատանքին դրանից հետո նաև ժամանակ աշխատելուց հետո տեղափոխվա ուրիշ աշխատանքի տեղ Բայց զարմանալի է որ Տիկին Ժաննան, չգիտեմ, սերն է դա եղել, ձեր կողքին լինելու ցանկությունն է եղել, մենակությունն է եղել, թե որը, այնուամենայնիվ Պրիբալտիկա է գնում պարոն Տիգրանի հետևից եւ փորձում նույն զորամասում, որտեղ նա ծառայում է, աշխատանքի անցնել, որպես բուժքույր։ Այս սանիտար կա։ Սեկավ մնաց ինքը այնտեղ։ Իրան տեղ տվեցին, մերից Չաստի դիմաց անտարի մեջ էր։ Այդտեղ մի հատ մի սենյականոց տվել էին իրան, որպես տեղի աշխատող, մեր Չաստի աշխատող, որ ինքը տեղ մնա։ Ու այդ ձև ինձ էլ ժամանակ առ ժամանակ թողում էին, գնում էի, ասենք մնում էի, առավոտը ռազմոտի ժամանակ գալիս, իրիկ ու նատբոյին, նորից տարի ու կես հետո մեր Չաստը տեղափոխեցին, այսինքն ինձ տեղափոխեցին ուրիշ Չաստ։ Վեց ամիս էլ տեղ ծառայելուց հետո Դեմբերի զավատը եղա եկա տուն։ Մի խոսքով արդեն ծառայությունը անցավ, ձեր բնականոն ընտանեկան կյանքը պիտի վերականգնվի, դուք անցնում եք հերթական աշխատանքի, որտեղ ձեր կյանքի ոչ այդքան լավ փուլերից մեկն էր։ Հա։ Ամենավատ կարելի ասել։ Վատ, բայց ինքներդ եք արել դա։ Ինչ է տեղի ունենում։ Միս կոմբինատում էի աշխատում այն ժամանակ, ոնց որ ցավ դնցել ես։ Որտից հետո մի քիչ տեղի մթերքներից որոշեցի տանեմ։ Եվ այդ ինչքան մթերք էիք տարել, որը գողություն է կոչվում, որի արդյունքում 7 տարի ձեզ դատապարտում են։ 12 կիլո։ 12 կիլո մսի համար ձեզ դատապարտում են 7 տարի։ Որ թվականի։ 88 թիվն էր։ 88։ Հնարավոր էր, հա, բարոժան։ 7 տարի ազատազրկումը կրելուց հետո դրանից հետո դուրս եկա կալոնի պասիլենի դուրս եկա։ Այդ ժամանակ գինես երկու երեխուս հետ տեղափոխվեցին ստեղ։ Բանակից հետո 87-ին մեծս ծնվեց, 88-ին երկրորդը։ Հետո տեղափոխվեցին ստեղ։ Այդ ձև ապրեցինք ստեղ երկար ժամանակ էլի։ Հետո տունը ծախեցինք այդ ցիրկի մոտի տրամի պարկի տունը ծախեցինք։ Մի հատ ինձ օշականում տուն առանք, մի հատ աղբորս առանձին։ Հետո նաց ստացվեց այդ օշականի տունը որ առել էինք, ես էլ այդ ժամանակ աշխատանք չունեի։ Լաչինի գյուղապետերից մեկը պատահականից հանդիպեց, որ ես եկել եմ Երևան աշխատանքի համար, ասենքս տանձեր, բաներ բերում էի մեր հայաթի։ Ու մի մոտը հանդիպեց, այտենց խոսացինք, բան ասաց, եթե ասենք Ղարաբաղ տուն տանք, հող տանք, անասունա, բանա Մի խոսքով պայմաններ ստեղծեն, որպեսզի դուք տեղափոխվեք Լեռնային Ղարաբաղ։ Համաձայնեցիք։ Համաձայնվեցի, օշականի տունը ծախեցի, մի հատ գրոզավիկ առա, ընտանիքով տեղափոխման կտեղ։ Արդեն օշականում էլ երրորդ տղես էր ծնվել, փոքրս։ Տեղափոխման կտեղ, կանոնչը ստատնել էր եկել, մեր հետ էր ապրում Մոսկվայից։ Տեղափոխմանք համարյա մի տարու չափ ընդեղ մնացինք։ Եվ հերթական դժբախտ դեպքն է տեղի ունենում, երբ ձեր բացակայությունն է լինում տարածաշրջանում, որտեղ ապրում եք, մեքենայի պահեստամասերի համար եկել էիք Երևան, հա։ Եվ դժբախտ դեպք է ունենում, տեղի ունենում արդեն այնտեղ ծնված ձեր երրորդ երեխայի հետ։ Երրորդ տղես, հա։ Ես որ եկա ավտոյի մասերի հետևից, նույն այդ գիշերը երեխուն կարիճը կծել էր։ Ես կտեղ այդ գյուղում մենակ Իմ մեքենան էր, մեկ էլ գյուղապետի մեքենան։ Կինը սերեխուն գրկում, բազում գնում է գյուղապետի տուն, որ խնդրի ասենք մեքենայով հասցնել Լաչին։ Ասում է, որ սենց ես կարիճը կծել է երեխուն, չգիտեմ ինչ անեմ։ Գյուղապետն էլ ասում է, ես բենզին չունեմ, որ գնամ այնտեղ, էլ հետ չեմ կարա, գան սաղ գիշեր մնալու եմ այնտեղ, թող մնա առավոտը։ Այդ
Cine se lehun gilgă, heta uzum gă, mele când ceana parin, zermeș mahanuma. De el, cochit, chiuri până ghișnirit, Tarikov, martuchinein. Ima ce mișe anul meu, tens, iran chein handipum, tenumem urtența, ele hun zeres verse numen, marta bazuma ghiura petitun, va sens, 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 ele hun mahatela, ghiura petitura, hejna, ahpejna, hetevan, mebeli, tambușchek vor. Et mebeli tambușken kadrum men dagaven sarkum zorov erekhum vekalum tanum thagumen nor mi varkyan et gyughe zerkvats er amen inchits et gravas gyugherits er vor banakchutyun ein talis sen gan tnere sarken apren zes voch lur en talis erekhai mahvan masin inzi mius ora thagelut mius ora nor inzi irekuna zangumen asumen vor shutari Գորիսի վայրնի չասից էր, պատ պալքովնիկ էր մնատ, ինքն էր ասում, ասում ենձի խնդրել եմ, որ զանգեմ ասեմ, որ երեխեն մահացել է, արի հասի։ Սեր ասի, ոնց ես լուսեմ եկել, իմ երեխեն առողջ, լավ, չի պտի մահանա, ասեց ես չգիտեմ ինչն ասաց։ Երբ եկաք արդեն հարցրեցիք ձեր կնոջը, չգիտեմ, գյուղապետին, մնացածին, ովքեր այդ արարողության հեղինակներն են եղել, երեխային կահույքի մասի մեջ դնել, հողին հանձնել։ Ստեղից ես գիշերով կավեզ է ավտոբուսը մի հատ վերցրեցի, գնացի, ասի, ձեր չտակ, ես բերելու եմ իմ հորս կողքը, Երևան, Սովետաշեն։ Կավեզ է ավտոբուսով մինչև գնում ենք, արդեն լուսը բացվելու վրա էր առավոտ։ Ես ակինս ընդեղ մանա գալիս, երկու տղես էլ հետը։ Հարցնում, ասեմ, ժան, ասեմ, Հարութիկը ուր ա։ Ես ձերները սենց հարած, սուս գալ սա։ Այդեր գնացինք գյուղապետի տուն։ Գնացի, ինչ-որ պարզնա, պարզությունը վիճպա հետը։ Վիճպա հետը, այդ ոտենց ինձի զորով նստացին ավտոբուսը, կնոջս երկու երեխուս հետ եկանք, բերին մեզի Երևանը, եկանք Հավանարին Շվարցով տուն վերցրին, հատ։ Ու կրկին տեղափոխություններ ու կրկին կրկեսի թեման է հիշվում, ու գնչուները, որոնք անընդհատ տեղափոխությունների մեջ են։ Փոքիկ դադարից հետո այս ընտանիքի հերթական տխուր դրվագներով լի պատմությունը երկրի գլխավոր թոք շոուի եթերում է։ Հեռու չգնաք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ մեկ թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները և կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, գուդբայ։ Իսաբաց լուսամուտներ։ Թափանցիկ պատերից ներս երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում, շնորհակալություն, որ ընտրել եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք և հիշեցնում ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք օգնել այն ընտանիքներին, որոնք դժվար կասության մեջ են և հենց մեր օգնության կարիք ունեն։ Այս պահին դուք տեսնում եք էկրանների ներքևի հատվածում այն կոորդինատները, բանկային որով դուք կարող եք դրամային փոխանցումներ կատարել անվանական այն ընտանիքներին, ովքեր ձեր օգնության կարիք ունեն։ Վերադառնում ենք պարոն Տիգրանին և այսպես հերթական տեղափոխությունը Սասունիկ։
De ժամանակ աղբերս ինձ օգնեց, տուն առանք աղբերս ու մամաս։ Տուն առանք, հետո սկսեցինք կամաց-կամաց, ասենք ընտանիներ պահելով, ես ու երկու տղեկս, փողով տանում էինք, ասենք ինչ-որ մեկի հերթը որ լինում էր պահելու, ժամանակ չէին ունենում կամ ասենք չէին կարում, մենք էինք տանում, ես ու երկու տղեկս, տանում էինք դաշտը, արածացնում էինք, իրիկում բերում էինք, այդ ձև կամաց-կամաց մենք ստեղծեցինք, այս ոչխարներ, հավուն ապաստակներ, այս կենդանիներ ստեղծեցինք, պահեցինք, հետո մի պահն էլ ստացվեց ու ջանից, այդ մեքենա եկավ, առաջարկեց ինձ գնալ աշխատելու, ասաց ամեն օրվա մշտական աշխատանք կա, ասաց նորմալ էլ վճարում ենք, գնացինք ինձ տեղափոխվեցինք, ու ջան ինձ էլ մնացինք, ես երկու տղեկս իր մոտ էին պահում, ես ուրիշի անասուններն էի տանում, Սարա արածացնում էի, հետո նենց պահ ստացվեց, մեծ տղուս պահով, լավ ման չէր արել, իր պահով Սասունիկի տունը ծախեցինք, ու եկանք Երևան նորից վարձով։ Ինչ լավ բան չէր արել։ Այդ ու մոտ որ աշխատում էինք, իրա մեքենան էր որոշել վերցնել քշելու, գնացել էին մեքենայով թրել էին զորը, ինքն ու իր անգերը։ Բայց կոնկրետ նպատակով էր, չէ՞ որոշել մեքենան վերցնել։ Ու ջանում աղջիկ էր հավանել, իրան էր ուզում, մերն էլ ունենց պահերը լվոր, ասում էի, թող գա ժամանակը, երբ որ դու կկարանաս, քեզի ապահովես, նոր են վաղ։ Մի խոսքով մեքենան վերցրել էր, որպեսզի գնար աղջիկ փախցնել։ Այդ աղջիկը աղբոր հետ էին եղել ու այդ աղջիկն էլ հետները, իրեքով։ Արդեն փախցրել էր փախցրել։ Իրար էդ, ինքն ու իր աղբերը քրոջը փախցրել էին այդ ավտոյով, որ գան Երևան, ու չհասած աշտարակ ծիրանանոցած զորը, թրել էին այդ զորը, այդ մեքենան լրիվ։ Իսկ իրենց որևէ լուրջ բան եղել։ Բայց իրանց վախտի բերման ոչ մեկին բան չէր եղել, թող է փախել էին, այդ դրա համար էլ բողոքում էին, որ պետք է իրեքին էլ նստացնեն, կամ էլ ավտոն սարկեք։ Ես այդ իր այդ տղու հորը ասեցի, ասի արի, ասի անդո, ասի մի բան էլ դու ինձի օգնի, երեխեքը չէ տան նստեն։ Այդ ձև այդ աղջկա հերը ասեց, ես ոչ մի բան չունեմ անելու, արել են թող գնան նստեն։ Ես էլ ստիպված, որ չի լինի, ես իմ տղուն հանեմ, նրանց չհանեմ, տունը ծախեցի, այդ ձև տվեցի դրանց ու ջանից տեղափոխվեցինք Երևան, արդեն ստիպված, որ էլ այդ մարդը ասում էր, ես չեմ կարա էլ երեխեքին դավերի անեմ, աշխատանք, տեղափոխվեցինք, եկանք Երևան նորից վարձով։ Ու այստեղ, եթե այնտեղ, այսպես ասած, մահը խնայեց ձեր որդուն, այստեղ դա չհաջողվեց, ինչ պատահեց իշխանի հետ։ Ճիշտ ասած չգիտեմ էլ, ինձ զանգեցին, ես այդ ժամանակ արդեն ընդունվել էի աշխատանքի, տաքսի էի քշում։ Դուք չգիտեք ինչպես է մահացել ձեր որդին։ Դատական բժիշկը տվեց սրտի անոթային անբավարարություն։ Ինչպես է դեպքը տեղի ունեցել։ Ոչ մեկ չգիտի, ինձ քննիչը զանգեց, կանչեց պատահական գործի տեղից, եկա կենտրոնական բաժին, տեղից գնացել ենք հրապարակ, որ դիակը ճանաչելու, մինչև ընդեղ հասնելը ասեցին արդեն տարել են, տեղից նորից գնացել ենք։ Ինչ է տեղի ունեցել Շահումյան արձանի հարևանությունը։ Ոչ մի բան չասեցին։ Ուղղակի օրեն մահացած գտել են։ Ուղղակի ասեցին տեսել են ընկած ընդեղ։ Տեղից գնացել ենք շրջանային Հերացի փողոց, իմ մեքենայով էինք, ասինքն տաքսիով, բայց ինձ սկզբից հլևոր չասեցին, ասեցին հեռախոսը մոտն են գտել, դո գնացինք ընդեղ, նոր ընդեղ արդեն որ տեսա ինքնա, ու տեղից նենց տեղա, որ քննիչը թողեց գնաց, հետո ես արդեն զանգեցի ծանոթ մոտիկով, ասենք կանչեցի, որ ասի տենան ինչ անենք։ Բայց մինչև այս դեպքը բոլոր ձեզ խորհուրդ էին տալիս կողքից, որ հատկապես ուշադրություն դարձնեիք ձեր այդ որդուն, որը ասում էին վատ շրջապատի մեջ է ընկել, ինչ-որ տարօրինակ բաներով է զբաղված, ինչ նկատի ունեին և ինչն էր խնդիրը։ Չէին ասում էին վատ շրջապատ է ընկնում,
Լավ չէին ասում, դուք որպես հայ չեք հետաքրքրվում, ինչ էր։ Ձեր առավոտը ժամը 7-ին գնում էի, գիշեր ժամը 2-ին գալիս էի։ Ու մտենայի, սաղ քնած։ Ձեր կինը չէր պատմում տան անցու դարձից։ Ասում էր, գնում են, իմ գնալուց հետո լումա զարտում են, գնում են, գիշեր ըլնում էր, տուն չէին էլ գալիս։ Դուք որպես հայ չեք սաստում, չգիտեմ, ժամանակ րոպե չէի գտնում տղաների դաշտերը։ Ես քանի անգամ ես իրան տեսել եմ, գտել եմ, նստացրել եմ մեքենան, վերել եմ տուն։ Ինչով էր զբաղված, որտեղից է գտել։ Հրապարակ, հրապարակում էր։ Ինչ էր անում, ենթադրություններ ունեք, ինչով էր զբաղվում հրապարակում։ Ընգնում էին խմելով։ Էլ թե ինչով արդեն դա չեմ իմանում, որտեղ իր տարիքին իր այդ շրջապատում չկային։ Մեծ էին։ Մեծ էին։ Այդ շրջապատը ինչով էր զբաղվում, բայց ես չեմ կարող ասեմ, ես մի երկու անգամ տեսել եմ այդ իրանց նստած այգում մեջը նստած, իրար հետ հավաքված նստած սաղ իրար հետ։ Եկել եմ վրան ջղայնացել եմ, ձեռքս բռնել նստածրել եմ մեքենան, քշե բերել եմ։ Իսկ ենթարկվում էր, որ ջղայնանում էիք։ Դե ես ինձ էի ջղայնանում, որ իր հետիններն էլ էին զբաղվում։ Ահա, այսինքն շատերը հետո գնում էին։ Գոնե ենթադրություն, թե կոնկրետ երեխան ինչ շրջապատում էր, դուք հաստատ ունեցել եք։ Ու ձեր չասելը մեզ ստիպում է, որ մենք ենթադրենք որոշ բաներ, եթե կարելի ավելի բաց խոսեք։ Ինձ իմ հետի աշխատողներն էլ, աշխատանգերներն էին տեսել, ասել էին, որ ասում են երեխան ընդ է նստած է։ Այդ երեխան քանի տարեկան էր։ Հիմա արդեն ինքը 26 տարեկան կլիներ, 2 տարի առաջ։ Այդ դեպքի ժամանակ երեխան քանի տարեկան էր։ 23-ը չի բոլորը։ 24 տարեկան էր լինում։ Դու անթատ ասում ես երեխա խոսքը ինձ մա դերահասի։ Երեխա։ Երեխան երեխա չէր, վաղուց արդեն 23 տարեկան տղա էր։ Ամենայն դեպս նա անկեղծ զրույցի չեկավ եւ ինչեւ էլ ոչ մի բան չփոխվեց իր մասին։ Ես իր հետ էլ կոպի ձևով եմ խոսացել, էլ հանգիստ ոնց որ երկու ախպոր նման էլ նստել խոսացել եմ հետը։ Պարոն Տիգրանից Զեզանից պարբերաբար գումար ուզում էր, տանից իր կորչում էին։ Չէ, մեկ մենակ մորը կասեր, ասում էր պապիրոզի փոխտոր կամ 1000 դրամ, 1500 դրամ տուր, տեղ եմ ուզում այդամ։ Դա էլ ձեր աշխատած գումարներ, կապ չունի, որ մայրիկից էր ուզում։ Չէ, այդ ժամանակ ինքն էլ էր աշխատանք ճարեց, մի կարճ ժամանակ աշխատեց։ Այդ Սանսեկտրի պարկում նեղ բամորություն էր անում։ Ինքնու էս մյուս ախպերը իրար հետ, երկուսով ոտեղ աշխատում էին։ Մի առ ժամանակ աշխատեցին ու էլ չգնացին։ Առավոտից ժամը 5-ից գնում են 1000 դրամ, 2000 դրամ։ Տիգրան ջան, երևի մի խնդիր կա, դու չես ուզում բաց ասել, որովհետեւ մենք էլ հասկանանք, թե ինչն էր պատճառը կամ ինչի տեղան գնաց եւ ինչի մահացած գտան տղային։ Այդ պահը ես էլ չեմ իմացել, բայց ասենք ես միտեղ մտածում եմ, ասում եմ, դա ես աշխատում եմ, փող առնում եմ, կարևորը իրանք իրաց պապիրոզի փողը թող աշխատեն, սովորեն էլի աշխատելուն։ Հետո թե ինչ փոխվեց, ինչ եղավ, էլ չգնացին այդտեղ։ Պարոն Տիգրան, ձեր այդ լարված աշխատանքից, որ դուք ասում եք, հա, առավոտը 7-ին դուրս էի գալիս, գիշերը 2-ին վերադառնում էի, բոլորս գիտենք, թե տաքսու վարորդները ինչ անօրինական եւ ինչ անմարդկային գրաֆիկով են աշխատում մեր քաղաքում։ Հենց գերհոգնածությունն էր, որ պատճառ դարձավ այն ավտովթարի, որ այսօր ստիպված եք մեծ դժվարությամբ քայլել։ Դե ես մեքենան տարա սարքել տալու, այդ օրը իմ հանգստի օրն էր։ Տարը սարքել տալու, ոնց ստացվեց մի քիչ երկար մնացինք այդ արեստավորի մոտ, էլ երկու մեքենա էլ կար, մի քիչ երկար մնացինք այդտեղ, հետո այդտեղից արդեն եկա, էլի գիշերով էր, եկա ճանապարհի կեսին, աչքս կպել էր, ոտը սխմել էր գազին, գնաց եմ մտել էի կանգնած գրոզավիկի տակ, ու էլ այդտեղ բան չեմ հիշում ես, մեկ էլ հիշում եմ, որ հիվանդանոցում եմ ուշքի գալիս արդեն, ապարատները միացրած, Շոյցով։ Ու այսպես պատմությունը շարունակում է մինչև այնտեղ, որտեղ ընտանիքը ստիպված է պատսպարվել թափածիկ պատերից ներս։ Փոքրիկ դադարից հետո հարևաններն են պատմում, ինչպես նրանք հասան այսօրին։ Երկրի TV 1 Talk Show-ն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կամ ակուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։
Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Իսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Իսաբաց լուսամուտներ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Թափանցիկ պատերից ներս երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում այսօր։ Այցը Մոսկվա եւ Սերն այդ քաղաքի հանդեպ ճակատագրական եղավ Տիգրան Ղազարյանի համար։ Այստեղ հանդիպեց ապագա կնոջը Ժաննային ու ընտանիք կազմեց։ Ապրեցին Մոսկվայում, բայց բախտը նրանց հայրենիք վերադարձրեց։ Այստեղ է, որ մեկը մյուսին հաջորդեցին փորձություններն ու դժբախտությունները։ Այսօր երբեմնի տանտեր Տիգրան Ղազարյանն իր կնոջ ու երկու տղաների հետ հայտնվեց բաց երկնքի տակ, զրկված տարական կենցաղային պայմաններից, որտեղից սկիզբ առավ դժբախտությունների շարքը եւ ինչ ցավ է սրտի տակ կրում արդեն 48-ամյա Տիգրան Ղազարյանը կիմանաք երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ Թափանցիկ պատերից ներս, Կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես հրավիրում եմ ձեր այսօրվա հարևաններից մեկին, Տիկին Ջուլիային, ով կպատմի ինչ ներկա ունի այս ընտանիքը հիմա։ Բարի երեկո, Տիկին Ջուլիա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, թերևս ձեզանից եմ ուզում հասկանալ, թե ինչ կերպ առաջինը տեսակ այս ընտանիքին, ինչպես հասան նրանք այդ թափանցիկ պատերի, Պոլի էթիլենային, այսպես կառուցված կունեցող տարածք։ Ես նույնպես ապրում եմ այդ հողամասում, Դոմիկում, մենք էլ ենք Դոմիկում ապրում, դե որ իրանք եկել էին այնտեղ, այնքան որ չեմ ճանաչում։ Ինչպես հայտնվեցին այնտեղ։ Դե ես մեկ էլ տեսա, որ իրանք արդեն եկել են, մտել են այդ այգու այդ տարածքի մեջ, ապրում են, դե իրանք ով ա բերել, ընկերն ա բերել, ծանոթ ա բարեկամ ա, ինչա բարեկամ չի, ընկերն ա բերել, այդտեղ որ իրանք այդտեղ մնան, մինչև չգիտեմ, իրանք պայմանավորվել են։ Ձեր ընկերներից մեկի խորհուրդը ուղղակի օրեն, չէ՞։ Իմ մանկության ընկերես։ Ահա, խորհուրդ է տալիս ձեզ գալ այդտեղ պատասխան։ Որպես ավարտեն էլ տեղ չունենք գնալու, մեքենան էլ վեշերը բարձած արդեն մնացել ենք դուրս, ասեց արի ստեղ, ասեց այս հողը, ինչ որ նենց ա, որ ասենք վերցնում են մարդիկ, մշակում են, ծառա բանա դնում են, ինքն էլ այդտեղը վերցրել ա, որ ինքն էլ մշակի, ասեց արի, ասեց ստեղ մնացեք, մինչև տենանք մի բան անենք կամ թեկուստ մի բան շարենք կամ մի բան տենց։ Շարեցիք ինչ։ Շարեցինք, եկան ինքը ցելաֆոն բան տվեց, որ պալատկա նման սարքենք։ Մնացինք այդ ձեպ այդ պալատկի մեջ։ Այն ժամանակ հələ մի քիչ տաք էր։ Սենց ցուրտ էր, ասում ենք կհասցնենք մի բան անենք։ Եվ դա քաղաքի որ մասում է ներողություն բացվում։ Հայ-բելարուսական խանութի արևանության դիմացի այգին։ Չարբախ։ Չարբախի, այո, Չարբախ։ Ինչ պայմաններ են այնտեղ։ Դուք էլ լավ պայմաններում չեք։ Ինձ համենայնիվ շատ ավելի հետաքրքիր է Տիկին Ժաննայի պահվածքը, պան Տիգրանի կնոջ։ Դե ես որ իրանց անծանոթ եմ, ես տեսնում էի, որ իրանք գնում են, այդտեղ մնում են, նեղ ոչ ջուր կա, ոչ կրակ կա, ոչ մի բան չկա, այդտեղ ապրում են։ Մի որոշ ժամանակ գնացի եկա, տեսա, որ արդեն անձրևներ ա գալիս, այս մարդիկ անձրևի տակ, խիղճս չտար ավելի, մեղքս գալիս էր այն մարդ։ Եկա այս կոմից, մտա, գնացի, մոտեցա իրանց, տեսա, որ անձրևի տակ են, պալատկի, պալատկա չի, այդ ցելաֆանի տակը մնում են։ Ինչ անեի ես, գնացի, տեսա մեղք մրսում են, գնացի մի չայնիկ չայ բերեցի, տակացրեցի, բերի տվեցի, ասի թող խմեն մեղքին։ Հետո Տիկին Ժաննան ինչ տեսակ կին է։ Սուսիկ-փուսիկ իր համար ոչ խոսում, ոչ սուս-փուս գնում գալիս։ Այնքան չի խոսում եւ այնքան ինքնամփոփ է, որ Տիկին Ժաննան այսօր իր ամուսնուն երեխաներին մենակ է թողել Կիսաբաց լուսամուտներում։ Տիգրան, իսկ ձեր անձնագրերը ուր են։ Մենք որ Սարիթա վարձով ենք մնում,
în jamana că le caro an meng, tam varță tală. Ato, nu stați, veți vor. El cicara sang taing, stipa stogoțing, tam tiroș mod vor, eto, verem gumare tam versnem. Tigran, îți duci te zi? Da, nu rene. Anznagire, da, ha ca urinacan, e creierul în pagerli bane. Na, zer, zer, kit, ira funcționer versnel, zer, anznagire. Te-ai zis că. Het pahangele, het anznagire. Ce inkener, mișt zangumer, gumarner. Cani tari arte anznagire, ciunec? Sartain, ești tari linuma. Imaznagire, pocristen antacana. Dacă el canoces rusacan anznagire. Direct ne-l las mota. Reservor parte, la manciumele, dacă cum e de rimas în asei. Să nu unde inci pe sec, hai tai tu. Este mers tăgăsa, că nu mă arabot, mă nagalis, ore mite, va să-mi iat gruzavic ceari, da, dar chi mite, hoch, poli. Inci cane, cani tare cane, meți lorti. Xanhinga. Tigran, îți duc vorbe pe granț, fac ce? Pastați granț, mă bunem. Vor te regrandsvați? Ești mi-a țin cavac. Teraca nici ca nu ți-o nere te reacțion, te rei zervi ceachit. Zăiesc boș mi te-o ce-mi dime. Ce ghite kinșat, când erec șat heșta, urișnerin megadre lubeți, parun tigrani patmați patmuțiunit, dursa galis vor ira în tarbeluțiune. Martu Ierehan maha numa aranț hort. Tahumen. Երկրորդ տղան, ասենք պարզա, դուք չեք ուզում ասել, ինչից է մահացեք, 23 տարեկան տղան սրտի անբավարարվածություն, դա պիրիդոզա եղել, չեք ուզում ասել, կներեք, հազար ներողություն. Ճիշտ ասած, ես էլ եմ դա կասկածել, հարցրել եմ, կասկածելու բան չկա, ես չլինելով բժիշկ, ես միանգամից հասկացա, թե ինչ է կատարվել ձեր որդու հետ, ձեր անտարբերությունը, դուք ոչ մեկի չեք դիմում, դուք չեք ուզում անգամ, գիտեք ինչ շատ մարդիկ կան, որ հայտնվել են այդ իրավիճակում, բայց իրանք պայքարում են կյանքի համար. Դուք ամրացրել եք այդ պոլիեթիլին ու ապրում եք դրա տակ։ Ես առաջարկում եմ անա այդ, որպեսզի քո համար եւ մնացածի համար էլ ընդհանուր լինի նկարագիրը։ Այսօր բոլորս կենտրոնացել էինք այն հանգամանքի վրա, որ պարոն Տիգրանը շատ դժվարությամբ է խոսում եւ խոսում է կոնկրետ որոշակի հանգամանքների մասին, երեխաները առհասարակ նախընտրում են չխոսել։ Հիմա փորձենք համենայնպես նրանց հետ զրույցի բռնվել։ Էդգարը եւ Գրիշան գալիս են կիսաբաց լուսամուտքով։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերժությունների համար։ Էդգար, ավակը դու ես։ Կպատմես ինձ քո դժվարությունների, քո ընտանիքի դժվարությունների մասին։ Ինչ պայմաններում ես ապրում։ Դա մեկում վարձով։ Ահա։ Հիմա դուք արդեն, ասեմ քեզ, նույնիսկ տնակում չեք, դուք արդեն վաղուց տեղափոխվել եք։ Հա։ Գրիշ, ես գիտեմ, որ դու սպորտի ես գնում եւ երազում ես հենց նույն սպորտաձևի, իսկ ավելի կոնկրետ տեկվանդոյի մարզիչ դառնալ։ Այո։ Ահա, ինչ կա հետաքրքիր տեկվանդոյում։ Ինչով է հետաքրքիր տեկվանդոն։ Որ ուժեղանամ, մեծանամ, տրեներ դառնամ։ Ահա։ Ինչ որ մեկին ես կոնկրետ ուզում նմանվել, թե որոշել ես ուղղակի որ մարզ։ Ուզում եմ նմանվեմ տրեներիս։ Քո մարզիչին ես ուզում հենց նմանվել։ Այո։ Լավն է։ Այո։ Դե շնորհավորում եմ քեզ։ Էդգար, դու քանի տարեկան ես։ 10։ 25 տարեկան ես։ Գրիշան արդեն հասցրեց պատասխանել, որ 10 տարեկան է։ Դու ինչով ես զբաղվում։ Դա բերտեղ աշխատում։ Օրինակ ինչ ես աշխատում, ինչ գործ է։ Քարտերում, փոսփորում։ Ահա։ Սևագործություն ես անում։ Ուսում ստացել ես, Էդգար։ Գնացել եմ։ Մինչև որ երրորդ դասարան ես գնացել։ 4-րդ։ Իսկ ինչ պատահեց 4-րդից հետո, ինքնուրույն որոշեցիր, որ պետք չի շարունակել դպրոցը։ Տեղափոխվանք Հելատ ընցել։ Ինչու՞ չշարունակեց ուսումը։ Տեղիստեղ տեղափոխվելով որ անգամ արդեն էլ դպրոցից դուրս մնաց, հետո ես Ղարաբաղ գնալով, գալով ու վարձով։ Բայց բոլոր տեղերն էլ դպրոցներ կան, ճիշտ է։ Դպրոցներ կան, բայց բոլոր տեղերն էլ հիմա հիմա որ տեղափոխվել ենք ստեղ, երեխուն տեղափոխել են Գրիշային, տեղափոխել են Չարբախի դպրոց։ Ահա։ Ինչու նույնը չունեցավ Էդգարը։ Ինչու չկարողացավ սովորել։ Այն ժամանակ նենց էր, որ
մեկ ստեղ էինք մնում, մեկ ընդեղ, սենց ոնց որ ամսեամիս տեղափոխվում էինք։ Դա ևս մեկ անտարբերության ուղակի ցուցանիշ է ձեր կողմից, որովհետև կրթությունը մեր երկրում անվճար է ու վարձով մնալը տեղից տեղ տեղափոխվելը չէր կարող խանգարել։ Ինքը մինչև 4 դասարան սովորական միջնակարգ դպրոց է աճախել, թե հատուկ կարիքավոր երեխաներին։ Սովորական միջնակարգ դպրոց։ Իսկ որևէ խնդիր կա այդ գարի մոտ։ Է, հիմա ներկայում առողջական խնդիր ունի։ Ներկայում մի քիչ, ասենք։ Մի քիչը ո՞րն է։ Դե դիագնոզ էս ոչ բան չեն ասել։ Հրաչ, գիտեք ինչն է հետաքրքիր, այնպեսի տպավորություն է, որ այս մարդիկ ինչ որ մոլորակից մի վարկյանում հայտնվել են մեր մոլորակումը, որևէ ձև չեն կարողանում ադապտացվել այս միջավայրին, մեր իրականությանը։ Ցավալի փաստ է, Էդգարի մոտ միանշանակ գլուխը մեծացած է, ինչը որ արդեն կոնկրետ սինդրոմ է, վախը, հայացքը, հաղորդակցման ոչ մի շփում չունի, մի քիչ։ Մարիամ, ներողություն, պարոն Տիգրան, ասեք խնդրեմ, այդ բժշկի որ տարել եք, ի՞նչ բժիշկ է եղել։ Դե մենք չենք տարել, այդ ժամանակ այդ իմ ավարայից ժամանակ է եղել։ Ահա։ Իրան Էրեբոնու քաղաքից են տարել։ Ինչ ախրին մեր հարցերը կտրուկ տարբերվում են նրանից, թե դուք ինչ եք հասկանում։ Դա հատուկ բուժ զննում է, որը անպայման պիտի ֆիքսեր փաստաթղթով, թե ինչ կերպ, ինչ առողջական վիճակում է գտնվում ձեր տղան Էդգարը։ Նման փաստաթուղթ ունեք կամ նույնիսկ բանավոր խոսք։ Ինձ ոչ մի փաստաթուղթ չեն տվել։ Ես հիվանդ պարկած եմ եղել ավարիայից օպերացիայի տակ։ Ես մարդուն հարցրեք, երբևիցե, որևիցե մի փաստաթուղթ ունեցել եք ձեր ողջ կյանքի ընթացքում։ Նա միչև հիմա էլ այդ իր ծննդականը մնացել այնտեղ իրանց մոտ։ Ու այդ քննիչին մանան գալիս։ Այդ քննիչին մանան գալիս։ Այդ հարցում ով է մեղավոր, պարոն Տիգրան։ Ում մոտ է մնացել կոնկրետ քննիչ Վարդանյանը։ Երեբունու բաժնում էր։ Երեբունու բաժնի քննիչ որ թվականին է մնացել։ Ինչի համար է մնացել, ինչ կապ ունի քննիչը։ Մոտ 6 տարի առաջ է եղել։ Ոչինչ, 6 տարի առաջվա քննիչ, որովհետև կարող է դա տեղափոխված լինել, դրա համար եմ հարցնում թիվը։ Մեղել գնացել ենք, հետաքրքրվել ենք, ասում են տես մարդ չկա, մենք չենք իմանում։ Ազգանունը հնարավոր է սխալ եք հիշում։ Չէ, քնիչի։ Ես իրան չեմ էլ ճանաչել, ինքն է ասել ինձ ազգանունով։ Բայց ինչի՞ է հայտնվել այդ մարդու մոտ, այդ քնիչի մոտ ինչի՞ է հայտնվել ծննդակը։ Ես իմ ասում եմ, ինչ որ կռիվ են արել, ինչ են արել, դրա համար բռնե տարել են իրան այդ։ Պարոն Տիգրան, սիրելիս, դուք գիտեք ինչ է, անդա չկմեղանում եք։ Պրոբլեմներ են գալիս, ձեր անմեղ տեղը ձեզ կպնում։ Խոսեք, խնդրում ենք, մենք ուզում ենք օգնել ձեզ։ Մինչ մեր հյուրերը կհամոզեն այնուամենայնիվ ծրագրի գոնե վերջին հատվածում պարոն Տիգրանին արտահայտվել փոքրիկ դադար։ Երկրիթիվ մեկ թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բանկա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, գուդբայ։ Իսաբաց լուսամուտներ։ Թափանցիկ պատերիցներ սկիսաբաց լուսամուտների եթերում բարև ձեզ, եթե նոր եք մեզ միացել։ Եվ այսպես, ես հասկանում եմ, որ ձեզ այս յուրաքանչյուրը այսօր ինչուի պատասխան է փորձում գտնել այն յուրաքանչյուր իրավիճակի համար, որը պարոն Տիգրանը նկարագրում է իր կյանքում, որովհետև ես չեմ ուզում մեկնաբանել, Մարիամ։ Ինչուները բնականաբար շատ են, պրոբլեմներն էլ ակնհայտ են։ Նույնիսկ ես այսպես եթերային չեմ ուզում մի շարք խնդիրներ, որոնք նկատում եմ Էդգարի մոտ բարձրաձայնել, բայց ես հավատացած եմ, որ այս ընտանիքին ուղղակիորեն պետք է այսպես վերցնել ցեխաջրերից, որոնք որ նրանք հայտնվել են իրենց անտարբերության, իրենց ոչ գրագիտության, ոչ կրթվածության պատճառով, եւ ամենացավալի փաստը այս փոքրիկի ճակատագիրն է, որը շատ ուրախալի է, որ առողջ է, որը որ կարողանում է երկու խոսք գոնե ասել, բայց ձեր կինը
Ձեր կինը, հա, հրաժես այն փաստը չկարողացան ուշադրության մատնել, որ միշտ ինքը զուգված զարդարված է շպարով եւ այլն, այսինքն ինչ կա դրա տակ։ Մայրը ընտանիքի ինչ վիճակում է։ Ձեր կինը շատ արտահայտիչ շպարվում է, պարոն Տիգրան։ Ահա։ Միշտ։ Ինչպես կբացատրեք այդ փաստը այս պայմաններում։ Դե դա ես ոնց բացատրեմ։ Ես տղամարդ ինքը կին։ Լավ, դա էլ է պարզ, այսինքն ընտանիքում եւ ոչ մի օղակ իրար մասին բացատրել չկա, այսինքն այս ընտանիքը կայացած չէ, ուղղակի պետք է օգնել երեխաներին։ Ես չեմ հասկանում, ձեր ծնողները ինչպես են ձեզ մեծացրել, որ հայտնվեցիք այս վիճակում։ Տուն կար, կիսեցիք երկու եղբոր միջև, քույրը գնաց արտասահման, հիմա ոչ ոք չկա ձեր կողքին, բայց այս երեխաները… Մի հատ տեսեք, քանի սերունդ է ոչնչանում, երկու սերունդն էլ հենց այնպես ուղղակի գնաց ու կորավ։ Դուք նշեցիք, որ Էջմիածնի գրանցում ունեք, դա ում բնակարանն է, որտեղ է գրանցված։ Քերուս աղջկա ամուսնու բնակարաններ։ Էջ թե է նաև։ Էջ, վաճառել են իրանք դա արդեն։ Հաստացի գրանցում էր իմը։ Տիգրան, կողքից այսպիսի տպավորություն է, որ դուք խոսում եք ուրիշ երեխաների մասին։ Դուք հիմա կոնկրետ ինչ կարող եք անել այս երեխաների մասին, ասենք լինի մեկը, ես հավատացած եմ, որ կոգնի ձեզ, հասկանում ես, այտենց ասում են, ցավը եթե չի սպանում մարդուն, ուժեղացնում է, դուք մի հասել եք այդ ֆորս մաժորային վիճակի մեջ, կոնկրետ եթե կարողանան ձեզ օգնել, դուք կարող եք արդյոք մի որոշ չափով գոնե ապահովել այս ձեր երկու երեխաների հետագա ճակատագիրը։ Եթե ես հիմա այս վիճակով չլինեի, էլի հիմա ցես չեն գաբրի։ Չեմ էլ այդ վիճակում, այդ ուղակի դժբախտ տարի, բայց ոչ էլ այն ֆինանսականին ու նյութականին չի վերաբերում։ Հասկանում եք, մենք եթե ժամանակ առաջ գնանք, հա, ու հիշենք, թե որդու հետ ինչ դեպքեր ունեց, տեղի ունեցել, ու իմ հարցին, թե իրականում ինչ կերպ դուք արձագանքեցիք դրան, ու արդյոք մինչև դա որևէ զրույց եղել է։ Դուք ասացիք, ես գնում էի առավոտյան աշխատանքի, երեկոյան գալիս էի։ Հիմա էլ ցավոք սրտի մեզային յուրաքանչյուրի մեծամասնության կյանքը աշխատանքի բերումով այնպես է դասավորվել, որ մենք այո առավոտյան արթնանում ենք տանից, դուրս ենք գալիս ու ուշ երեկոյան գնում ենք, բայց մեզանից ամեն մեկը գոնե գիտի, թե ինչ է կատարվում իր ընտանիքում։ Այ ինձ անհանգստացնողը դա է, որ դուք կարծես պատասխաններ եք փնտրում արդարացնելու համար։ Եթե այդպես չէ, ապա ասեք մեզ, որ մենք կարողանանք հասկանալ, ձեր դրության մեջ մտնելով հասկանալ, ինչի է այդպես, ինչու այս քայլից հետո այլ քայլը եղավ։ Գանը։ Հրաչ, գիտեք, այս ամեն ինչի մեջ մի բան կա, որ ինձ շատ ուրախացնեք, ամենակարևորը, որ մարդը գիտակցել է, որ իր կյանքում ինչ-որ բան այնպես չի, ու եկե հասել այս տաղավար։ Շնորհակա գոնե գոհանանք դրանով, որ մարդը ինչ-որ մի կերպ ցանկանում է կյանքում ինչ-որ բան շտկել։ Դա կլինի ձեր օգնությամբ։ Գիտեք, կապ չունի մարդը ինչ ա ուզում, անկախ Գանը, ներեցություն, բայց ես ձեր փոխարեն այն ու ամենայնիվ առաջին անգամ եմ ասում, կծափարեի կիսաբաց լուսամուտների լրագրողին, ով ինձ համոզել է, որ այս թեման դառնա թեմա։ Օ՜։ Պարոն Տիգրան, դե նույն ձևով Ղարաբաղ գնացին, նույն ձևով Սասուն գնացին, խնդիրը չլուծվեց։ Ուղղակիորեն լրագրողի բացահայտածը եւ ոնց որ պարոն Տիգրան, մի փոքր ակտիվացեք այն պարզ պատճառը, որ երեխաների համար ինչ որ մի բան առաջ ընկնի հաղորդումից հետո։ Պարոն Տիգրան, ինչ ենք անելու հիմա։ Ասեք, դուք ինչ եք մտադիր անել, մենք փորձենք ձեզ աջակցել։ Օրինակ հիմա դուք տաղավարից դուրս եկաք, չունեք անձնագիր, չունեք աշխատավար, չունեք սնունդ, չունեք գնալու տեղ։ Ինչ եք կարծում, ինչ պիտի անեք այստեղ դուրս գալուց հետո անմիջապես։ Հավանաբար ձեր փաստաթղթերը վերակազմեք։ Ինչպես կարող ենք ձեզ աջակցել։ Ում մոտ է ձեր անձնագիրը, ինչի դիմաց։ Տիկինը ասեց, որ դա ապօրինություն է պահել անձահաստատող փաստաթուղթ եւ պահանջել գումար, եթե նույնիսկ դուք պարտքեք այդ գումարը։ Աջակցենք ձեզ, որպեսզի դուք ձեր անձնագիրը հետ վերցնեք։ Սա առաջին քայլ, հա։ Եկեք գոնե կետ առ կետ ձեր անելիքները ուրվագծենք, որ հասկանանք ճանապարհը ուր է տանում, ոչ ճանապարհը։ Ամենակարևորը գուցե ձեզ համար ավելի հեշտ կլինի պատասխան ստանալ, ընդամենը ինչի ցանկություն ունեք ու ինչ ակնկալիքներ, պարոն Տիգրան։ Ես ներկադրությամբ ունեմ երկու ցանկություն ընդամենը, եթե հնարավոր կլինի դա։ Մեր փաստաթղթերը տան, գոնե ես կարողանամ իմ անձնագրով թեկուզ մի տեղ ինչ որ մի այս վիճակում տեղ տեղավորվեն, թեկուզ պահակությունը կամ ինչ որ մի բան անեն։ Երկրորդը։ Եվ երկրորդը։ Երկրորդը, եթե հնարավոր է, թեկուզ մի հատ առայժմս բուտկի նման մի տեղ լինի, որ կարողանանք տեղավորենք, մինչև դենանք հետո ինչ կլինելու։ Ուրիշ ոչ մի բան։
Պարոն Տիգրան, եթե ձեր այդ ասած տարածքը լինի, ինչքանով պիտի տարածքը տրամադրողը համոզված լինի, որ սա հերթական փոխանակմանը չի արժանանալու, ինչպես բազմիցս ձեր դեպքում եղել է։ Եթե ես ուզենայի ինչ-որ մի բան անելու այդ տարածքի հետ, ես այսքան ժամանակ մինչև սուրտն ընկնել եմ, մինչև հիմա որտեղ որ տեղավորվել ենք այս ձմեռով։ Դուք բաց երկնքի տակ եք, որևէտեղ տեղավորված չեք։ Միակ բանը, որ ձեզ սպարում է, հա, բնության արհավիրքներից, դա էլ պոլիեթիլենային տոպրակն է։ Դուք գոնե գիտեք հիմա ուրա ձեր անձնագիրը, որտեղ երեխայի ծննդականը անհետ կորած է։ Ոման քննիչ Վարդանյան, որը տեղյակ չի, այլևս տեղում չէ, բայց ասացիք, որ գնացել ենք, ասեցին նման քննիչ այստեղ չի աշխատում։ Գոնե ձեր անձնագրի տեղը վստահ գիտեք։ Ես դայր վստահ գիտեմ, իմ անձնագրի տեղն էլ վստահ գիտեմ։ Մենք փորձենք լրացուցիչ հետազոտել հաղորդումից հետո, ինչ որ կերպ գտնել այդ ճանապարհը, վերջիվերջո ում մոտ են պահպանվել և հետ բերել ձեր անձնագիրն ու ծննդյան վկայականը, չլինելու դեպքում ինչ որ ճանապարհով գոնե հաշվառման և նոր անձնագրեր ստանալու խնդիրը լուծել։ Չմոռանանք, որ ընդամենը կար ժամանակ անց մենք բոլորս ենք ստիպված անձնագրերը փոխելու հայտնի պատճառներով։ Ահա, Տիգրան, ինձ թվում է այդ ձեր անձնագիրում մեջ, որ ինքը հիմա խելոք լինի և լսելի, լսի այս, ինքը պետք է բերի, ինքնաբար այդ տա ձեզ։ Ուր բերի, ընդունենք ուր բերի, որտեղ է նա։ Այլապես ինքը, ես ես ասում եմ հատուկ, որ ինքը լսի, ինքը կենթարկվի պատասխանատվության։ Ճիշտ է, անձնագիրը շատ կարևոր բան է մարդու կյանքում, բայց այս պարագայում, այս հոգեվիճակով, այս տրամադրվածությամբ անձնագիրն էլ ձեզ չի օգնի, որ կյանքում տեղավորվեք։ Ասեմ ինչու։ Այսօր դուք Էդգարի օրավարձի շնորհիվ եք, չէ՞, սնունդ հայթայթում։ Երեխան անչափահաս է, կինը անհայտ է ինչով է զբաղուն, նույնիսկ հարևանուհին Գրիշային ոստանում բերում, երեխուն տանում է դասի, բերում։ Չի աշխատում ձեր կինը։ Չի աշխատում, դպրոց բերում է, մեծ կինը տանում է դասի, բերում։ Ահա, լավ, ձեզ եթե նույնիսկ հիմա մի փոքր կացարանել հատկացնեն, ես կարծում եմ ձեզ հատուկ 3-4 սոց աշխատող պետք է կցվի, որ հերթով յուրաքանչյուրի հետ աշխատելով կյանքում կարողանաք ձեզ գտնել։ Ոչ միայն պետք է աշխատեք, այլև պետք է առաջ նայեք, որովհետև տեսեք, այս երկու տղաները ձեր երեսին են այն, պարոն Տիգրան, հավատացեք, ստեղծված իրավիճակը ձեր ուսերին է, ձեր անպատասխանատվության ուսերին է, հետևանքն է։ Պարոն Տիգրան, ես անկեղծ ասած կարևոր, շատ կարևոր մի բան եմ ուզում, ու դուք փաստեք և ուշադրություն դարձնել։ Այստեղ հավաքվածներից յուրաքանչյուրը, եթե նույնիսկ շատ ավելի սուր է իր տեսանկյունն արտահայտում, դա նպատակա ուղված է, որպեսզի ձեզ սթափեցնի և ձեզ կարողանա որոշակի ալիքի վրա դնել։ Եվ ի վերջո նրանցից յուրաքանչյուրն իր կյանքով է ապրում, նրանք անհանգստացած են ձեր կյանքով։ Եվ գուցե և առաջին հայացքից որոշակի նեղվածություն ստեղծող խոսքերը ուղղակի սթափեցնելու համար են ձեզ, պարոն Տիգրան։ Այո, կյանքը, որն ու դուք ապրել եք, արդեն ապրել եք, որևէ բան ցավոք սրտի այլևս հնարավոր չէ հետ գնալ ու շտկել այնտեղ։ Ցավոք սրտի սխալները եղել են ոչ միայն ձեր կողմից, այլ նաև շրջապատի, որոնք դուք ինքներդ ձեր վրա եք կարողացել տանել։ Այսօրվանից գուցե և ինքներդ մտածեք, թե ինչպես է պետք անել, որպեսզի այն հողը, որը դուք բերել եք անցյալից, այսօր մի քիչ ավելի ամուր, ձեզ սեփական ոտքերով դրա վրա կանգնելու ճիշտ հնարավորություն տա։ Մենք կփորձենք օգնել այդ հարցում։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Ի վերջո չմոռանանք այն մասին, որ մեզանից յուրաքանչյուրը պատասխանատու է նրա համար, ում ծնելը։ Առողջ ու երջանիկ երեք։ Կհանդիպենք, ցտեսություն։